Ամեն անգամ Գյումրի վերադառնալիս Մարտուն Պետրոսյանին քայլերը Շիրակ գերեզմանատան Պանթեոն են տանում։ Ազատամարտիկ մարտական ընկերները, հերոս հրամանատարները եւ մերօրյա հերոս տղաներն այստեղ են հանգչում։ Միկայելի պես հրամանատար, Բասմաճի պես հրամանատար, Աշոտի պես հրամանատար։ Հրամանատար բառը հենց ինձ պետք է չարդայեցես։ Գումարի կամավորական ջոկատի հրամանատարներ Միքայել Վարդանյանի ու Միշա Սահակյանի շիրիմներին է խնկարկում, հերոս տղաների սխրանքների մասին մտորում, ճանաչում է բոլորին։ 1990 թվականին ազատագրական պայքարի մեկնարկից է սկսվել նրա մարտական ուղին։ Հաղթական ազատամարտից հետո տարին 1-2 անգամ, երբ Թշնամին այս կամ այն սահմանային հատվածում ակտիվանում էր, Մարտունն այնտեղ էր։ Մասնակցել է նաև քառորյա 44-օրյա պատերազմներին, զինվորների կողքին կանգնել Թշնամու վերջին հարձակման ժամանակ։ Մեր անկախությունը կարելի ասել ամեն 2-3 տարի մեկ վտանգի տակ եղե։ Շիրակցի ազատամարտիկներից շատերը հիմա էլ սահմանին են, հայ զինվորի կողքին։ Մարտուն Պետրոսյանը կարճ ժամանակով է եկել, որ անկախության օրը հարգանքի տուրք մատուցի զոհված ընկերների հիշատակին։ Երբեմնի ուժեղ հաղթական ու մարտունակ հայոց բանակն ինչու զիջեց, ինչու չկարողացավ պահպանել իր ձեռքբերումները, ազատամարտիկը միայն մեկ պատճառ է տեսնում։ Այն 90-ական թվերին, երբ որ ճիշտ ասած զենքեր չունեինք, բայց այդ բռունցքը որ կար, որ Հանրապետության հրապարակում բոլոր քաղաքներում ամբողջ հայազգը բռունցք էր տնկել, հեսոր այդ բռունցքից բռունցքը բացվել է, այսպես մատներով շատ դժվար է։ Ասում է զինվորի ոգին կա, նրանք բոլորն էլ հերոսներ են, պարզապես քաղաքականությունը ժողովրդի ոգին կոտրել է, բանականությունը խաթարել։ Մենակ հույսերը տնելով 18 տարեկան երեխեքի վրա, չի եղնի, հիշեք, ատորների մասին միք մտածեք, եսօր էլ տեղը չկա ատորը տնելու։ Ոչ մի քաղաքական ուժի չի համակրում, հորդորում է բանակը հեռու պահել քաղաքականությունից, 2 անգամ ծանր վիրավորվել է, բայց հայրենիքի պաշտպանության գործը շարունակում է, 1990-ականների զինվոր էր, հիմա դիրքի հրամանատար է, մտահոգվում է հատկապես երիտասարդ զինվորների համար։ Ես վերջը ծնող եմ, ես 5 երեխու հեր եմ, ես կհասկնամ այդ 18-19 տարեկան ինչ պրոբլեմներ ունի այդ երեխեն, այդ սարերի գլոխը, իրանց եկել եմ, որ կրնանա մի քանի բան տանիմ, որ աստու առաջ հոգի ունիմ տալու։ Մարտունի որդին էլ է դիշկերում, բայց ոչ իր կողքին, ասում է բոլոր զինվորներն էլ իր որդիներն են ու պարտավոր է նրանց կողքին լինել։ 16 թվին էլ էր նույն ձևի, 20 թվին էլ էր նույն ձևի, ես տարբերություն չեմ տնել, ուրդեղ մեկի չեմ վիճակը լավ չէ, ես դերը։ Լավ գիտի, որ հայի պայքարը շարունակական է հանուն անկախության ու վաղվա օրվա։ Վստահ է, ցանկացած մարտահրավերու խոչընդոտ հաղթահարելի է մեր հավաքական ուժի ու միասնության դեպքում միայն։ Գալա հերոստանգերություն, Ռեգիոն 5+ համար։